Տենց իրիկուն չկար, որ մեր տուն վեջ կռիվ չլիներ։ Տուն եկա, երբ տեսա այն ժամանակ, որ հեռախոսի լարով ուզում էր մամային խեղդել։ Ա, բարոյական ա, մեզ տղենը բռնացրել ա, որ միլիցեքի հետ աման գալի։ Եթե չապացուցեց, արդեն ես իր աչքերը կհանեմ։ Ես խմել եմ սուրճը, դևառավոտյան, երբ ես արթնացել եմ, մերին ասել ա, որ մենք իրար հետ ենք ունել։ Տեղյակ չեմ էլ եղել, ոնց ա ինքը զաքսավորել ինձ ու իրան։ Ես այդ ժամանակ եղել եմ բանակում։ Հիմա դուք ապրում եք իմ հարևանի նախկին կնոջ հետ։ Կնոջ հետ։ Թողած երեխու հետ մենակ այդ վարձով տան մեջ ու չեք ավել։ Ինչով են զբաղված այդ նույն ոստիկանությունը, ով աչքը չի պահում այդ կնոջ վրա, այն տղամարդու վրա։ Ընտանիքի տարբեր անկյունները դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։